Վար երեկո, երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք երկիրն այսօր կիրակնորյա թողարկումը։ Ես Էդգար Բաղդասարյանն եմ և պատրաստ եմ ձեզ հետ միասին ամփոփել անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները, առանձնացնելով առավել ուշագրավները։ Մնացեք մեզ հետ։ Անցնող շաբաթվա սկզբին մեր օրացույցում Հանրապետության Սահմանադրության օրն էր։ 95 թվականի հուլիսի 5-ին նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ անցկացվեց համաժողովրդական հանրաքվե ու ընդունվեց Հանրապետության մայրօրենքը։ Մեր քաղաքացիները գրեթե միաձայն ընտրեցին Սահմանադրական Հանրապետության ուղին։ Մայրօրենքով Հայաստանը դարձավ ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն, որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Տարանջատվեցին իշխանության օրենսդիր, գործադիր և դատական ճյուղերը։ Քաղաքացիների իրավունքներն ու ազատություններն ամրագրվեցին սահմանադրությամբ։ 1995-ին հանրաքվեով ընդունված սահմանադրությունը հետագայում հանրաքվեի ճանապարհով փոփոխության ենթարկվեց 2005 և 2015 թվականներին, երբ երկիրը կառավարման կիսա նախագահական ձևից անցում կատարեց խորհրդարանականին։ Նախորդ տարի մայրօրենքը փոխելու նախաձեռնությամբ հանդես եկավ Իշխող իմ քայլախմբակցությունը։ 2020-ի ապրիլի 5-ին պետք է անցկացվեր հանրաքվե սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի և 6 դատավորների լիազորությունները դադարեցնելու նպատակով։ Համավարակի պատճառով սահմանված արտակարգ դրությամբ և այդ ռեժիմի բազմակի երկարացմամբ հանրաքվեն հետաձգվեց, իսկ հետո օրենսդրական փոփոխությունների արդյունքում չեղարկվեց։ Նույն օրը նաև Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանիշերի օրն էր։ Դա այս շաբաթասկիզբն էր։ Հայաստանի և Արցախի հանրապետությունները հայոց բանակն ու մեր ժողովրդի ապագան վտանգի մեջ են։ Ահա զանգում են Հոյիդա Հայաստանի Գերագույն մարմնից կոչանելով շարունակել վճարական պայքարը, օր առաջ իրենց իսկ խոսքով հայրենադավ իշխանություններին հեռացնելու և ուժեղ Հայաստան կառուցելու համար։ Գերագույն մարմնի անդամներին լսել է այդ օրը Հայկ Սահակյանը։ Խորհրդարանական ընտրությունները չհանգուցալուծեցին երկրում արդեն տևական ժամանակ շարունակվող քաղաքական ու ներհասարակական ճգնաժամը։ Սա Հոյիդա Հայաստանի 24-րդ Գերագույն ժողովի առանցքային արձանագրումն է։ Պնդում են, իշխանության զանգվածաբար կեղծիքներով վերարտադրվելը լրջագույն մարտահրավեր է ազգային անվտանգության և պետականության համար, այդ իսկ պատճառով հանդես են գալու որպես արմատական ընդդիմություն, գործող իշխանությանը քաղաքական պայքարի բոլոր մեթոդներով հեռացնելու համար, այդ թվում Հայաստան դաշինքի ձևաչափով։ Հավատարիմ են մնալու Արցախի տարածքային ամբողջականության վերականգնման, միջազգային ճանաչման ու տեղահանվածների իրավունքների պաշտպանության պայքարին, հակազդելու են Հայաստանի տարածքային ամբողջականության զինված ուժերի հայ-առաքելական եկեղեցու դեմ ոտնձգություններին և ոչ միայն։ Հայրենիքը, Հայաստանի և Արցախի հանրապետությունները, հայոց բանակը և մեր ժողովրդի ապագան վտանգի մեջը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը կոչ է անում իր կուսակցական շարքերին, երկրի ապագայով մտահոգ մեր հայրենակիցներին, շարունակել վճռական պայքարը, օր առաջ հայրենադև իշխանություններին հեռացնելու և ուժեղ Հայաստան կառուցելու համար։ Հոյիդա Հայաստանի Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի խոսքով իշխանությունները շարունակում են համատարած բռնաճնշումները նրանց նկատմամբ, ովքեր չեն քվեարկել իրենց օգտին, մեծ ծավալով շարունակվում են ապօրինի ճնշումները համայնքների ղեկավարների նկատմամբ, ինչով ըստ Հոյիդա Գերագույն մարմնի ներկայացուցիչի փորձ է արվում քանդել տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուտն ու այն դարձնել նշանակովի։ Սրա նպատակը ըստ էության, գիտեք, որ երկու ամիս հետո ամբողջ հանրապետությունում տեղի են ունենալու թիմ ընտրություններ, փորձում են այդ թամայքի ղեկավարներին մեկուսացնել, հասնել նրանց հրաժարականի, իրենց փոխարեն նշանակել ժամանակավոր պաշտոնակատարներ, որոնք կյանքը ցույց է տվել, որ լինում են իրենց կուսակցության հլու հնազանդ, շատ հաճախ նաև անկարող և անփորձ մարդիկ, որպիսի այդ ճանապարով հասնեն թիմ ընտրություններում արձանագրեն հաղթանակ։ Գերագույն մարմնի անդամ Արծվիկ Մինասյանի գնահատմամբ ընտրություններում այնպիսի մասշտաբային խախտումներ են գրանցվել, որոնք չեն կարող արտացոլել հասարակության տված վստահության քվեների իրական պատկերը։ Այդ տեսանկյունից են հենց կարևորում, թե ինչ որոշում կկայացնի առաջիկա օրերին սահմանադրական դատարանը։ Ակնկալում են, որ բարձր դատարանը չեղյալ կհայտարարի ընտրությունների արդյունքներն ամփոփելու վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, որից հետո կարող է կամ խորհրդանում մանդատների բաշխման կարգը փոխելու, կամ նոր ընտրություններ նշանակելու, կամ էլ կայացած ընտրությունների երկրորդ փուլ նշանակելու մասին որոշում ներկայացնել։ Ակնկալում ենք, որ սահմանադրական դատարանը, որն ունի 15 օրյա ժամկետ այս որոշումը կայացնելու համար, կկարողանա իր մեջ ուժ գտնել, գնահատել ապացույցները, ներկայացված փաստերը
և կկայացնի այս որոշումներից որևէ մեկը։ Հուսով ենք նաև, որ հունիսի 9-ին, որ նշանակված արդեն առաջին նիստը, Սահմանադրական դատարանը կներգրավի նաև մի շարք պետական մարմինների, որոնք ի պաշտոն է պարտավոր էին կանխարգել նշված իրավախախտումները և որոնց ուղղությամբ քայլեր չեն ձեռնարկվել։ Ինչ է անելու այսուհետ Դաշնակցության երիտասարդական միությունը, Գերագույն Մարմնի նորընտիր անդամ Արգիշտի Գևորգյանն ասում է, նախորդող տարիներին մի քանի փուլով են երիտասարդական պայքար մղել, սկզբում եկամտահարկի համահարթեցման, հետո կրթության և գիտության ոլորտում իր ձևակերպմամբ տիրող քաոսի դեմ, չհասնելով ցանկալի արդյունքի, ապա հերթը պատերազմի դաշտում պայքարելունն էր, իսկ պատերազմի ցավալի ավարտից հետո հայրենիքի փրկության շարժման և Հայաստան դաշինքի շրջանակում էր պայքարը, բայց սրանով ասում է, գործը դեռ ավարտված չէ։ Հիմա ստացվել է նենց, որ այդ ամեն ինչը չի բավարարել այս չարիքի իշխանությանը հեռացնելու համար, Դաշնակցության երիտասարդականի պայքարը չի դադարելու, որտեղ ցանկացած երիտասարդ դաշնակցականի նպատակն ու երազանքը ազատ, անկախ և անպայման Միացյալ Հայաստանի կերտումն է։ Երբ որ կհասնենք դրան, նաև մեր պայքարը կդադարի։ Հայաստան դաշինքն այս փուլում սպասում է Սահմանադրական դատարանի որոշման ընտրությունների արդյունքների բողոքարկման հարցով, դրանից հետո կհստակեցնեն վերջնականապես գնում են խորհրդարան թե ոչ, բայց անկախ դրանից խորհրդարանում մանդատները վերցնելով, ինչպես Իշխան Սաղաթելյանն է ասում, իշխանության դեմ պայքարելու նոր հնարավորություններ կլինեն։ Հայկ Սահակյան, Պարուհի Ներսիսյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն Այսօր։ Շաբաթասկզբին մահացավ նշանավոր դուդուկահար և կոմպոզիտոր, ժողովրդական արտիստ Ջիվան Գասպարյանը։ Լուրը հայտնեց դուդուկահարի թորը։ Այս գիշեր աշխարհն ունեցավ աներևակայելի կորուստ, թող նահանգ չի խաղաղությամբ, նշեց Ջիվան Գասպարյան կրտսերը։ Ավելեմ, որ նշանավոր դուդուկահարը 93 տարեկան էր, նա արժանացել է ոսկե գլոբուս հայտնի մրցանակի, 2006 թվականին ներկայացված է եղել ԱՄՆ Գրեմի միջազգային երաժշտական մրցանակի։ Մոսկվայում անցնող շաբաթվա ընթացքում կայացավ Նիկոլ Փաշինյան Վլադիմիր Պուտին հանդիպումը։ Մինչ փակ հանդիպման մեկնարկը Փաշինյանն ասաց, որ ցավոք վերջին շրջանում Ռուսաստանի նախագահի հետ ստիպված է ավելի հաճախ քննարկել անվտանգության հետ կապված հարցեր, քանի որ մեր տարածաշրջանում իրավիճակն այնքան էլ կայուն չէ։ Ռուսաստանի նախագահն էլ շնորհավորեց Փաշինյանին վերընտրվելու կապակցությամբ և նշեց, կխոսեմ բոլոր այն հարցերի շուրջ, որոնք վերջին շրջանում մանրամասն քննարկվում են և պետք է լուծվեն։ Նշեմ, որ սա Փաշինյանի առաջին արտասահմանյան այցն էր խորհրդարանական արտահերթ ընտրություններից հետո, իսկ Պուտինի հետ նա այս տարի Մոսկվայում արդեն երրորդ անգամ է հանդիպում։ Հայկ Սահակյանն է առանձնացրել հանդիպման առավել ուշագրավ դրվագները։ Փաշինյան-Պուտին արդեն երրորդ հանդիպումն է այս տարվա ընթացքում, առաջինը հունվարի 11-ին էր Ադրբեջանի նախագահի հետ եռակողմ բանակցություններին զուգահեռ, երկրորդը խորհրդարանական ընտրություններից անմիջապես առաջ։ Հիմա Փաշինյանը թարմացված կարգավիճակով էր մեկնել Կրեմլ։ Ռուսաստանի նախագահի Փաշինյանին ուղված ողջույնի խոսքը հակիրճ էր և մեկ ուղերձ էր պարունակում։ Փաշինյանին շնորհավորեց արտահերթ ընտրություններում հաղթանակի արդիվ, բայց այդ իրադարձությունը դիտարկելով շատ ավելի լայն համատեքստում։ Կարծում եմ, որ դա կարևոր է բոլորի, առաջին հերթին Հայաստանի, հայ ժողովրդի համար, նկատի ունենալով այն, որ նման դժվար սուր հարցերը կարելի է լուծել միայն արդյունավետ աշխատանքի հնարավորության դեպքում, ինչի համար ամենակարևորը ժողովրդի վստահությունն ունենալն է։ Այն դուք ունեք, դա ցույց տվեցին ընտրությունների արդյունքները, ինչը շատ կարևոր է, իրականում դա ամենագլխավորն է։ Երկրի համար նման դժվարին պահերին դա ամենակարևոր պայմանն է հետագա զարգացման, դրա համար ես անկեղծորեն ձեզ շնորհավորում եմ։ Ընտրությունները հանուն ռուսական շահերի էր, թե հանուն ամերիկյան, որտեղ եթե վերցնենք Բոլտոնի խոսքը 2018 թվականին, երբ որ այցելել էր Հայաստան, նույնն էր ինչ այդ նախադասությունը, նա անգլերեն էր ասվել, սա ռուսերեն էր ասվել։ Ինչու է Ռուսաստանի նախագահը կարևորել Փաշինյանի կողմից ընտրություններում տարած հաղթանակն ու ինչ կապ ունեն դրա հետ Հայաստանի առջև ծառացած սուր ու դժվար խնդիրները։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանի խոսքով տասնյակ վարկածներ ու ենթադրություններ կարելի է առաջ քաշել, բայց արդյոք դրանցից գոնե մեկի մասին նախքան ընտրությունները խոսել է վերընտրված իշխանությունը։ Արդյոք հայաստանցի ընտրողն իմացել է ինչ է սպասվելու իրեն առաջի կատարիներին։
Այդպես են ասել, որ հեսա պետքա ամբողջովին հրաժարվենք Արցախից։ Այդպես են ասել, որ կարող է հեսա ամբողջովին մեր անվտանգության համակարգը հանձնում ենք Ռուսաստանի ինքնիշխանությունը կորցնում ենք։ Այդպես են ասել, որ Հայաստանը պետքա համաձայնություն տա, որ Ադրբեջանը մտնի ՀԱՊԿ-ի մեջ կամ ԵԱՏՄ-ի մեջ։ Այդպես են ասել, որ Զանգեզուրը պետքա տանք թուրքերը ոնց ուզենան օգտագործեն, այլևս մենք ոչ մի վերահսկողություն։ Այդպես են ասել, որ անկլավներ պետքա տանք։ Այդպես են ասել, որ օրինակ հակառակը Ռուսաստանը ասում է՝ «Տղեկ ջան, դիմացեք մի 5 տարի հետո կգանք ամեն ինչ կվերականգնենք»։ Այնքան ենթադրություններ կարամ անեմ, բայց իմ ենթադրություններից գինը գալու է նրանից, թե իսկ ինչն իմ իշխանությունները ինձ խոստած է։ Տեղի ունեցող զարգացումների համատեքստում Պողոսյանի համար առավել ևս տարօրինակ է, որ Եվրամիությունը որոշել է 2 միլիարդ 600 միլիոն դոլար հատկացնել Հայաստանին։ Ինչու հենց հիմա և ինչու այդ ծավալով գումար, միթե մարդու իրավունքների կամ ժողովրդավարության ոլորտում գրանցած նոր ձեռքբերումների համար։ Արդյոք կստանայինք այդ տեսակի գումար, եթե պատերազմ դիցուկ չլիներ։ Եկեք մի բան ասենք, կովիդ էր, ոչ մեկ չէին կռվում, այսօր գալիս էր հասնել, անելու էր Եվրոմիությունը դա։ Լավ, մի հատ այլ հարց եմ տալիս, պատերազմ կլիներ, բայց արդյունքը այսպիսին չէր լինի։ Կլներ մոտապես 2016-ին նման, օրինակ ասենք մի փոքրիկ կորուստներ կարող այս կողմ ենքում ունենային, կամ Դավիթ Տոնյանը ասաց, նոր պատերազմ նոր տարածքներ լներ, Եվրոմիությունը մեզ գումար էր տալու, արժեքային դաշտից է ինքը դա արել։ Այնուամենայնիվ միջազգային խաղացողներն իրենց քայլերն անում են բացառապես իրենց շահերից ելնելով, բայց Պողոսյանի գնահատմամբ հասկանալի չէ, թե հանուն ինչի է որոշում ներկայացնելու Հայաստանի ղեկավարությունը, առավելևս ընտրությունների նման արդյունքներից հետո։ Արդյոք այդ որոշումները միտված են լինելու կամ նպաստելու են Արցախի կարգավիճակի հստակեցմանն ու միջազգային ճանաչմանը։ Արդյոք Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքների դեօկուպացիային են նպաստելու։ Արդյոք Հայաստանի անվտանգային փլուզված համակարգի վերականգնման են հանգեցնելու։ Հարցեր են, որոնց պատասխանները Պողոսյանի գնահատմամբ չկան։ Մենք սկսենք մտածելը, որ այսինչ արեցինք մենք ինքներս հունիսի 20-ի մեր ընտրության արդյունքում, որտեղ մենք ենք արել։ Մենք կորցրել ենք մեր ազգային մենքը, մենք կորցրել ենք մեր քաղաքական ազգ լինելու, մենք կորցրել ենք մեր հայոց պետական ինքնության ունենալու խնդիրները և վեր ենք կացվել հասարակ ֆինանսական ինչ-որ այլ երկրների շահերի սպասարկման համար գաղափարների հետևից գնացող, մի քիչ գումար ստեղից, մի քիչ դեղի շահերից, մի քիչ էս մի բաներից մեր սեփականը մոռանալով։ Հայկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն Այսօր։ Հայաստանի ժորնալիստների միությունը և ավելի քան 2 տասնյակ լրատվամիջոցներ հայտարարել են, որ պայքարելու են խոսքի ազատությունը սահմանափակող նախաձեռնության դեմ։ Խոսքը մեդիա նախաձեռնությունների կենտրոնից ստեղծած media.am կայքեջի և Վրաստանում գրանցված հայալեզու կայքի գործունեության մասին է, որով Facebook-ը սահմանափակում է հայկական մի շարք լրատվամիջոցների հրապարակումները։ Այս կայքերն իրենց սուբյեկտիվ ընտրությամբ կեղծ լուրեր և մանիպուլյատիվ հոդվածներ իբրև թե հայտնաբերելով, դրանց մասին տեղեկություններ են փոխանցում Facebook սոցիալական ցանցին, որն էլ արգելափակում է հայաստանյան բազմաթիվ լրատվամիջոցների Facebook-յան էջերը, դադարեցնում է գովազդը սահմանափակում հրապարակումների հասանելիությունը։ Այս նախաձեռնության դեմ հանդես եկող լրատվամիջոցները պնդում են, այն առանձնացնում է ընդդիմադիր կամ իշխանական թևերին հարող լրատվամիջոցներին և օգտատերերին։ Իրենց այս մտահոգությունները ԶԼՄ-ները ներկայացրել են նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին։ Իր այս գործելավոճով փաստերի ստուգում իրականացնող հայաստանյան կազմակերպությունը և իր կայքը ըստ էության խորությամբ չուսումնասիրված ու լավ չմտածված քաղաքականության ու հապշտապ գործելու պատճառով հենց ընտրությունների ընթացքում վերահսկողություն իրականացնելու մտադրությամբ փորձ արեցին մեկ հարվածով լրացնել օրինական գրանցված երկար տարիներ գործող հարկեր վճարող կայացած իրավաբանական անձ հանդիսացող պատասխանատու լրատվամիջոցներին։ Փոխարենը տարատեսակ սունկ կայքեր, ամենազազրելի ապատեղեկատվությունն ու կեղծ լուրեր են անարգել տարածում տասնյակ հազարավոր հետևորդներ ունեցող իրենց Facebook-յան էջերով, խմբերով։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագիր ստորագրեց այս շաբաթ Գրիգորի Խաչատուրովին Հայաստանի զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի հրամանատարի պաշտոնից ազատելու մասին։ Որպես այս պայմանագրի հիմք նշված է սահմանադրության 133-րդ հոդվածի առաջին մասը, նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 40-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետը։ Հիշեցնեմ, որ 3-րդ բանակային կորպուսի ստորաբաժանումներն էին մեկ տարի առաջ նախորդ տարվա հուլիսին մարտեր մղում հայ-ադրբեջանական սահմանի
Նավուշի մի հատվածում, այդ ամենը ղեկավարում էր հենց Գրիգորի Խաչատուրովը։ Իսկ այդ գործողության արդյունքով էլ հպարտանում էին ու փառաբանում Նիկոլ Փաշինյանն ու իր ամբողջ թիմը։ Անգամ Փաշինյանը պարգևատրել է Գրիգորի Խաչատուրովին մարտական խաչի ասպետի շքանշանով։ Որքան ժամանակ է, ինչ մամուլում արձակվում էր գեներալ Գրիգորի Խաչատուրովին զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի հրամանատարի պաշտոնից ազատելու գործող իշխանությունների մտադրությանը վերաբերող թեման։ Նշվում էր, թե իշխանությունները Խաչատուրովի հետ պայմանագիրը որոշել են չերկարացնել, զորացրում են ու մեկուսացնում և նրան պատժում են Փաշինյանի հրաժարականը պահանջելու և արդեն այս տարի Տավուշի մարզից թշնամուն հայկական տարածքներ հանձնելու ենթադրելի հրամանը չկատարելու համար։ Փորձ արվում ընդդիմությանը լրացնել, պնդում են Հայաստան Դաշինքի մաս կազմող վերածնվող Հայաստան կուսակցությունում, նկատի ունենալով Սյունիքում իրավապահների գործողությունները։ Այդ մարզի որոշ համայնքների ղեկավարներին ու այլոց պատկանող գույքն է խուզարկվում, տվյալ անձինք բերման են ենթարկվում կամ ձերբակալվում։ Իր հայտարարությունն է տարածել նաև հենց Հայաստան Դաշինքի միասնական ղեկավարությունը։ Հետընտրական այսպիսի ընթացիկ զարգացումներին և ազգային անվտանգության ծառայության իրավապահների գործողություններին հիմքերին նաև դրանց հանդրադառնում է Անահիտ Հովանեսյանը։ ԱԱՀ աշխատակիցները խուզարկել են Քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանի մեքենան ու բնակարանը, հետո բերման ենթարկել նրան Երևան։ Վերածնվող Հայաստան կուսակցությունը, որի վարչության անդամ է Փարամազյանը, սա անմիջապես գնահատեց որպես քաղաքական հետապնդում, ընդդիմադիրներին լրացնելու փորձ։ Երկու կարծիք պարզապես չի կարող լինել, սա քաղաքական հետապնդում է, նենգաբար գործող իշխանությունները հիմա ընկացեն այն մարդկանց հետևից, ովոր դրսևորել են քաղաքական հայացքներ, որ իրանց չի հաջողացրել։ Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահը հիշեցնում է, հենց Քաջարանում է քաղաքացիական պայմանագիրը պարտվել Հայաստան Դաշինքին։ Իրավապահների խուզարկությունը շարունակվել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, մտել են մի քանի աշխատասենյակ, աշխատակիցներից մեկը ձերբակալվել է, մեկն էլ բերման ենթարկվել։ Կոմբինատի անձնակազմին նախընտրական քարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը զգուշացրել էր, որ սպասեն իրենց դատավճռին, քանի որ հատել են կարմիր գիծը։ Կոմբինատը որևէ կերպ ներգրաված չի եղել ոչ մի քաղաքական պրոցեսների մեջ։ Նույն կոմբինատը, եթե մենք Քաջարանում ունեցել ենք 53% ՔՎ, Դաշինքի մասին խոսքը, այդ մարդիկ իրանց գիտակցաբար ընտրություն էլ գնացել արել։ Ու հիմա անգնել ու հաշվի հարդարներ, վենդետաներ փորձել ստանալ, իմ կարծիքով սա հետապնդում է երկու նպատակ։ Նպատակ համար 1. Փորձի մաքսիմալ ճեզոք հասնի քաղաքապետերին, ով որ այո ունեն այսօր հեղինակություններ և շարունակում են վալել այդ հեղինակությունները։ Եվ երկրորդը, ես արդեն չեմ կասկածում, որ այստեղ կա նաև երկրորդ կողմը, որը զուտ կոմերցիոն նպատակ հետապնդում։ Վերածնվող Հայաստան կուսակցության վարչության մեկ այլ անդամ էլ Հայաստան Դաշինքի պատգամավորի թեկնածու Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանը նախորդին էր բերման ենթարկվել հատուկ քնչական ծառայություն։ Ավելի վաղ մամուլը գրել էր, որ իրավապահները Արուշանյանի դեմ փորձել են ցուցմունք կորզել Քարաունջի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանից, որը ձերբակալված է։ Ավետյանը մեղադրվում է Հայաստան Դաշինքի օգտին ընտրական իրավունքի իրացմանը խոչընդոտելու, նախընտրական քարոզչությանը մասնակցելուն հարկադրելու և ընտրակաշարք տալու մեջ։ Նպատակային ընտրվել է կին համայնքի ղեկավար, Գորիսի խոշորացված համայնքի վարչական ղեկավարներից մեկը, որի նկատմամբ կորզել են նույն հաջողությամբ, ինչ-որ ընտրել են թիրախային կիսագրագետ քաղաքացիներ և վախի և նսեմացման մտնալով ստեղծելով իրանցից կորզել են ցուցմունք, որոնք նրանք դա դիտարկվում է իրավաբանների կողմից որպես սուտ մատնություն, տվյալ Քարաունջի համայնքի ղեկավարի նկատմամբ։ Իր հերթին, ինչու կին, որովհետև իր այդ հեշտ ավելի, աշխատելը, ճնշելը, այո, 3 օր պահել են մեկուսարանում և ճնշումներ և այլն, մի գուցե այդ կինը հույս ունենալով, որ այդ կինը ինչ-որ արդեն մատնություն սուտ էլի ստիպված, ցույց կտա արդեն Արուշանյան դեմ։ Հիմա այդ կինը ինչ է ասել, ինչ չի ասել, մեր համար անհասկանալի է։ Նախքան բերման ենթարկվելը, երբ ընթանում էր Ավետյանի կալանքի հարցով նիստը, Արուշանյանը դատանի դիմաց ասել էր, որ իրավապահները բնակիչներին բաժիններ են տանում ու ստիպում իր դեմ ցուցմունք տալ։ Մեր քաղաքացիներին հետևյալ խոսքն են ասում, որ գրեք Արուշի վրա, կամ էլ չէ ձեզ կդատենք, և կան մարդիկ, ովքեր որ չգիտեմ, ինչ-որ երևի թե այսպես ասած վախի մտնոլորտում գուցե եւ որոշակի քայլերի գնան։ Արուշանյանը վստահ է, որ թե Քարահունջի եւ թե մյուս վարչական ղեկավարների հանդեպ կատարվող գործողություններն ուղված են իր դեմ։ Անահիտ Հովանեսյան, Աշոտ Գասպարյան, Երկին այսօր։
Շարունակելով տրամաբանական թեման, կենտրոն և նոր կմարաշ վարշական շրջանների ընդհանուր իրավացության դատարանն այշապատ բավարարեց Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանին կալանավորելու միջնորդությունը։ Փարամազյանը կալանավորվեց 2 ամիս ժամկետով։ Սյունիքի մարզի որոտան բնակավայրի ղեկավար Սուրեն Օհանջանյանն էլ ձերբակալվեց։ Հարուցվել է քրեական գործ ընտրակաշարք տալու և ստանալու հանցագործությունների հատկանիշներով։ Ավելի վաղ էլ բերման էր ենթարկվել նաև Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը։ Կաշարք տալու մեղադրանքով կալանավորվել էր ավելի վաղ նաև Քարահունջի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանը։ Ինչու է խորհրդարանական ընտրություններից հետո իշխանության ուշադրության կենտրոնում շարունակում մնալ Սյունիքը և ինչու են մարզի համայնքի ղեկավարները մեկը մյուսին հաջորդելով հայտնվում այս կամ այն բաժանմունքում։ Հարցերի պատասխանները հաջորդ տեսանյութում։ Խուզարկություններ, մեղադրանքներ։ Սյունիքի համայնքապետերը իշխանության թիրախում են հայտնվել։ Ձերբակալվել է Սյունիքի մարզի որոտան բնակավայրի ղեկավար Սուրեն Օհանջանյանը։ Հարուցվել է քրեական գործ ընտրակաշարք տալու և ստանալու հանցագործությունների հատկանիշներով։ Իրավապահները խուզարկություններ են կատարել գյուղապետի աշխատասենյակում և բնակարանում, որի ընթացքում բնակարանից հայտնաբերել են զենք զինամթերք։ Սակայն հատկանշական է այն, որ որոտանը սահմանամերձ բնակավայր է, իսկ բնակիչներն ապրում են թշնամուն դեմ հանդիման։ Ի դեպ, Սուրեն Օհանջանյանը 2020 թվականի դեկտեմբերի 17-ին միացել է Գորիսի ճանապարհը փակած ցուցարարներին։ Նրանց պահանջը մեկն էր՝ թշնամին չպետք է հասնի իրենց սահման։ Մեսինից իմաստնա, որ թուրքը չհասնի մեր սահմանը։ Դաժե եթե մեր վերադասը տալիս է տարած, թող տա նիտանի զոնա։ Մեկ չեք ուզում թերը տալիս է տարած, որհետև նոյեմբերին հրամանով, որ 3 կողմանի պայմանագի եղելա։ Եղելա Հոբատու Զանգիլյանի, հարցը չի եղել, ով որտեղ գրավելա, ով որտեղ կանացա, պիտի մնա նույն տեղը, մեր խոսքը մի իմաստը տայա։ Ես չեմ ասում ուրիշ բան եք ուզում իրանից, եթե մեկ կանացեք մեր պոստերում, թող մնաք մեր պոստերում, ես մտածում եմ իզ մասի, իմ ժողովրդի մասի, իմ կաշվեսինից մասի, եթե մեկի որ ասված ինչ ասել, որ մի հետ խփելա թուլատել, եկոտ թուլատել, եկոտ խփել ասլահով, ասված երկսնա թուլատել, եկոտ չի թուլատել, մեկը տվի եկոտ երկտը Սյունիքն ուզելու։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները խուզարկություններ են իրականացրել նաև Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանի բնակարանում, ինչպես նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, որից հետո Մանվել Փարամազյանը և կոմբինատի իրավաբանը բերման են ենթարկվել։ Եվս մեկ աշխատակից ձերբակալվել է։ Մանվել Փարամազյանը համոզված է, որ այս ամենը իր նկատմամբ սանձազերծված քաղաքական հետապնդման շղթայի մի մասն է։ Պատերազմի օրերին նա նույնպես դիրքերում էր։ Ես որպես համայնքի ղեկավար և նաև որպես Քաջան կամավոր ջոկատի հրամանատար, այսօր ամենացավալի նաև, որ մարտական դիրքերը թողել ենք, ու այսօր հրականչել են հարցականության։ Դե բնականաբար սա քաղաքական պատվիր է, սա քաղաքական հետապնդում է։ Ես իշխանություններին ձեռք չտալիս, որ այս եկես հերոս տղաները, որ կան այս մեր սյունիցները, այս մեր ընկերները, ձեռք չեն տալիս էլի նման տղաներ ունենալը։ Ավելի վաղ բերման է ենթարկվել նաև Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանը, իսկ Քարահունջի վարչական ղեկավար Լուսինե Ավետյանը կաշարք տալու մեղադրանքով կալանավորվել էր։ Խորհրդարանական ընտրություններից հետո էլ իշխանության ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ Սյունիքը։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։ Սահմանադրական դատարանն անցնող շաբաթ սկսեց ու շարունակում է 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկելու վերաբերյալ միավորված գործի դատաքննությունը։ Հայաստան Դաշինքի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը հայտարարեց, ընտրություններն անվավեր ճանաչելու հիմքերն առկա են։ Նա սահմանադրական դատարանին խնդրեց, եթե արձանագրվում է անվավեր ճանաչելու հանգամանքը, օգտվել կամ հնարավորությունից, այսինքն կամ նշանակել երկրորդ փուլ կամ ապահովել մանդատների բաշխման նոր կարգ։ Անահիտ Հովանիսյանի տեսանյութում է առանձնացված բարձրագույն դատարանում տեղի ունեցածի մանրամասները։ Սահմանադրական դատարանը Հրայր Թոմասյանի միջնորդություններից միայն մեկն էր բավարարել ընտրությունների ժամանակ մարդու իրավունքների խախտումների մասին տեղեկություններ պահանջել օմբուդսմենից, դատական դեպարտամենտից պահանջվող տեղեկությունների մասին դիմումը չէր քննարկել, իսկ նախագահային վկայի կարգավիճակով բարձր դատարան կանչելու միջնորդությունը մերժել էր։ Թոմասյանը պնդեց, որ այն վրիպակ է ունեցել ու երկրորդ անգամ ներկայացրեց։ Աշխատանքային ժամի ավարտից հետո այս հարցերի քննարկմանը չէին մասնակցել Հրայր Թոմասյանն ու Արևիկ Պետրոսյանը, պնդելով, որ նման ձևաչափը օրենք է խախտում։ Ես չեմ մասնակցել
այն հիմնավորման փոշ իմ մեկնաբանությամբ եւ դա իմ մեկնաբանությունը չի օրենքի ուղիղ քաշկավորումն է եւ կանոնակարգի կարգի խախտում գոյություն ունի քննարկման ընթացակարգի հետ կապված ուստի խնդրում եմ ձեզ հիմա վկա կոչել սահմանադրական դատարանի մասին օրենքի եւ սահմանադրական դատարանի աշխատակարգի այն նորմերը որի հիման վրա այդ որոշումը կայացվել է Մոտ 30 րոպե դատարանը հատկացրեց բանավեճին միջնորդությունները ինչպես պետք է քննարկել, որ դեպքում է օրենք խախտվում, բայց միայն ընթացակարգերի մասին չէր դատավոր Պետրոսյանի դժգոհությունը, նա գործինյութերից մոտ 1200 էջ չի ստացել, մի մասն էլ վերջին պահին է ստացել, երբ են հասցնելու ծանոթանալ ամբողջ ծավալին։ Ես ինչպես պետք է ձևավորեմ իմ դժգոհությունը, եթե ես նյութերին տեղյակ չեմ, չեմ կարողանում պատշաճ ուսումնասիրել, քանի որ ինձ չի տրամադրվում ժամանակին եւ հիմա էլ այս նյութերի շրջանակում, որպեսզի ես կարողանամ իմ դժգոհությունները ձևակերպել։ Մինչ Արևիկ Պետրոսյանը գործընկերներից պատասխաններ էր պահանջում, Վահե Գրիգորյանը մտահոգվում էր, որ նման բանավեճերի պատճառով իրենք չեն հասցնի ընտրական վեճով որոշում կայացնել։ Ես խնդրում եմ անցնել դատաքննության, եթե որևէ դատավոր Կայացված որոշման հետ կապված իր վերապահումներն ունի, այդ վերապահումներն արտահայտելու այլ ձև կա։ Մենք չենք կարող ողջ ժառանգապետությունը գերիդարձնել մեր կարծիքների բախմանը։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, քանզի անհապաղի հարցներ քննարկվում այլ հարցի համատեքստում, անհապաղ ավարտել այս բանավեճը եւ անհապաղ արձտել գործի բուն քննությանը։ Հակառակ պարագայում հանրությունը արդեն տևական ժամանակ դիտում է մեր ներքին բանավեճը։ Անհապաղ դատաքննությանն անցնելու Շաթիրյանի առաջարկն ընդունվեց, Պետրոսյանի հարցերը մնացին անպատասխան։ Դատաքննության երկրորդ օրն էլ բարձր դատանը լսեց Հայաստան Դաշինքի դիմումը։ Դաշինքը սահմանադրական դատանից ակնկալում է սահմանել մանդատների բաշխման նոր կարգ կամ նշանակել ընտրությունների երկրորդ փուլ։ Արամ Վարդևանյանը շարունակեց վարչական ռեսուրսի չարաշահման օրինակները։ Նիկոլ Փաշինյանն իր հրաժարականից հետո մարզպետների տեղակալներ է նշանակել, պնդեց Վարդևանյանը։ Հունիսի 7-ից գտնվել է արձակուրդում, բայց վերադարձել է ամենապատասխանատու փուլում, այն է հունիսի 19-ից եղել է վերադարձած աշխատանքային պարտականություններին, հետևաբար 7-ից չի գտնվում արձակուրդ։ Գալով քվյարկության օրվան Արամ Վարդևանյանը պնդեց, Հայաստանում հաշվառում չունեցող անձանց ընտրելու տեղեկանք է տրվել։ Դա կատարվել է օրինակ հունիսի 20 ոստիկանության անձնագրային վիզաների վարչության բազումի անձնագրային ծառայության պետի կողմից։ Հաշվառում չունեցող անձի բարձր դատարան։ Զինվորների ուղղորդված քվյարկության ընտրողների ուրճացված ցուցակների մասին խոսեց Հայաստան Դաշինքի ներկայացուցիչը։ 109.618 քաղաքացու անձնագիր չի գործել ընտրությունների օրը։ Այդ քաղաքացիներից մեկն էլ ԿՀ նախագահ Տիգրան Մուկուչյանն է։ Բարձր դատարան մեկը կա այս դահլիճում, որ այնքան օպտիմիստական տրամադրվածություն ունի, որ կարող է պնդել, որ Հայաստանի Հանրապետությունում հիմա 2.5 միլիոնից ավել անձ է բնակվում, ով որ օրինակ նախկինում 6 ամիս անընդմեջ չի բացակայել Հայաստանի Հանրապետությունից, ում տվյալները օրինակ չպետք է հանեին ընտրողի ռեգիստրից։ Հրայր Թովմասյանի նույն միջնորդությունները քննարկելու համար սահմանադրական դատարանը երկրորդ անգամ հեռացավ խորհրդակցական սենյակ ու երկրորդ անգամ մերժեց որպես վկայ հրավիրել Հանրապետության նախագահին։ Դատական դեպարտամենտին դիմելու միջնորդությունը բավարարվեց։ Անայ Թովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։ Այսպիսին էր անցնող շաբաթը իր դեմքերով, դեպքերով և իրադարձություններով։ Մնացեք խաղաղությամբ։